Իրավունք TV-ի տաղավարում հոգեբանի հետ հաղորդաշարն է։ Այսօրվա մեր հաղորդումը թելադրված է կորոնավիրուսի հետ կապված աշխարհում եւ Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններով։ Մեր հյուրը այսօր իր մտահոգություններով է ներկայացել, սակայն չի ուզեցել ներկայանալ եւ մենք խոսենք տեսախցիկից դուրս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն այս հնարավորության համար։ Ես չցանկացա տեսախցիկի առջև խոսել, ուստի ես կխոսեմ այսպես եւ կներկայացնեմ իմ խնդիրը։ Դե բոլորս գիտենք, որ այսօր ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում այդ կորոնավիրուս կոչվածը կարծես թե մարդկանց մոտ տագնապ կամ խուճապ է առաջացնում։ Եվ կարծես օրեր առաջ ես էլ դրանից անմասն չմնացի, և ես ցանկանում եմ դրա դեմ պայքարել, որպեսզի դա զարգացում չունենա։ Ինչպես էր դա արտահայտվում։ Քանի որ հիմա կարող ես նաև աշխատանքի չհաջողել, ուստի այդ առումով տանն էի ամբողջ ընթացքում և փորձում էի հնարավորինս շատ ինֆորմացիա ստանալ այդ վիրուսի հետ կապված, թե համացանցով, թե էլեկտրոնային կայքերով, թե հեռուստատեսությամբ, փորձում էի լսել և թացը չորից տարանջատել։ Սակայն կարծես թե բացասական լուրերը շատ ավելի շատ էին, քան դրականը, և ես հասկացա, որ ամբողջ օրը գտնվելով դրա մեջ, ինձ մոտ ինչ-որ ներքին անհանգստություն սկսեց, չնայած որ անընդհատ ներկայացնում են, թե ինչպես պաշտպանվել, ինչ անել, որպեսզի զերծ մնանք այդ վարակի ձեռքբերումից։ Եվ դուք ինչ էիք անում այդ անհանգստությունից ազատվելու համար։ Ես չգիտեմ, հաջողում էր թե ոչ, այնուամենայնիվ ես փորձում էի զվարճալի և դրական լուրեր կարդալ և նաև, բայց և այնպես դրան զուգահեռ նաև էլի անընդհատ ընթանում է կորոնավիրուսի հետ կապված լուրերը։ Մի քանի կարևոր հանգամանքներ կան, որի վրա կուզենամ ուշադրությունը հրավիրել մինչև ձեր հարցին անդրադառնալը։ Նայեք, ինֆորմացիան շատ անգամ կարող է մեզ վտանգել և հենց անմիջապես ինֆորմացիան մեզ վնասի, քան իրական երևույթը, որովհետև խուճապ առաջացնում են մի քանի պայմաններ։ Առաջինը ինֆորմացիայի պակաս լինելը կամ ինֆորմացիայի ոչ լիարժեք լինելը, մյուսը ինֆորմացիայի շատ լինելը, հա, թվում է թե շատ ինֆորմացիան պետք է որ մեզ հանգստացնի, բայց երբ որ ինֆորմացիան շատ է եւ իրարամերժ է, այդ ժամանակ մենք չգիտենք որ ինֆորմացիայի աղբյուրին վստահենք եւ դա մեր մոտ խառնաշփոթ է առաջացնում, եւ երբ որ շատ է ինֆորմացիան եւ ամեն անգամ այդ ինֆորմացիան մեր համար ավելի վտանգավորության զգացողություն է առաջացնում, ավելի շատ է բացասական ինֆորմացիան, դա էլ ավելի է մեր մոտ խուճապ առաջացնում։ Նաև խուճապ է առաջացնում դեզինֆորմացիան, հա, ինֆորմացիայի ոչ ճիշտ լինելը։ Դրա համար նախ եւ առաջ պետք է ավելի վստահելի աղբյուրներին հետևել։ Բացի դրանից, ինֆորմացիայից փախուստ կատարելը դա իրավիճակի շտկում չի լինի, որովհետև մենք եթե անգամ լսենք լավ ինֆորմացիա, բայց ենթագիտակցաբար դա նշանակում է մենք խուսափում ենք իրականից և փորձում ենք մեզ հանգստացնել, բայց այդ արտամղված ինֆորմացիան, որը մեզ ներսից անհանգստացնելու է, կարող է հիմա իհայտ չկա միամիս հետո կամ ավելի ուշ կա։ Դրա համար շատ ավելի լավ է խոսել այդ մասին, շատ ավելի լավ է արտահայտվել ընկերական միջավայրում, եթե դժվար է ձեզ համար խոսել ընկերների հետ այդ մասին, կարող եք դուք գրել, դուրս հանել ձեր միջի ինֆորմացիան։ Ես մի փոքր տեղեկատվություն ձեզ տամ ընդհանրապես ստրեսի մասին և խուճապի մասին, որովհետև խուճապը կարելի ասել ստրեսի հետևանք է։ Ցանկացած նոր բան մեր կյանքում կամ անակնկալ բան, որը այս կամ այն կերպ վերաբերվում է մեզ, մեզ ստրեսի է ենթարկում։ Մենք պարբերաբար ստրեսի ենք ենթարկում, փոքր մինի ստրեսների ենք ենթարկում, ցանկացած միջադեպ, որը մեր համար անակնկալ էր, ընկանք, տեղումներ անձրև եկավ անսպասելի, այդ ամեն ինչը կարող է ստրեսի ենթարկել։
Ստրեսի առաջին փուլում առաջանում է տագնապ։ Տագնապի ժամանակ մարդը ոնց որ ինֆորմացիայի կարիք ունի եւ մոբիլիզացնում է իր բոլոր ուժերը։ Արտադրվում են հորմոններ, կորտիզոլ, նորադրենալին եւ ադրենալին, որ նպաստում են այլաշրջան լարության արագացմանը, սիրտարարագ է խփում, մարդու ճնշումը կարող է բարձրանալ եւ այդ ժամանակ ոնց որ մարդու ամբողջ ուժերը մոբիլիզանում են։ Եթե մարդը կարողանում է օգտվել ստրեսի դրական կողմերից, նա կարողանում է հեշտ լուծումներ գտնել եւ դուրս գալ այդ վիճակից։ Եվ եթե նա չի կարողանում, շարունակություն է ունենում եւ երկարում է ստրեսը, այդ ժամանակ վախ է առաջ գալիս մարդու մոտ, ու վախը բերում է նոր զգացողություն, հա, մարդը կամ փորձում է պայքարել իրավիճակի հետ, կամ փորձում է փախուստ իրականացնել։ Եվ ինչքան ուժեղանում է վախը, մարդը այնքան անօգնական է դառնում եւ վախն է ոնց որ թե վերահսկում մարդուն։ Եվ այդ ժամանակ եթե շարունակվում է այդ պրոցեսը եւ վախը գնալով ավելի ուժեղանում է, մարդու մոտ արդեն պանիկական խուճապ է առաջանում, խուճապը արդեն անօգնականության զգացողություն է, ոնց որ թե մարդու մոտ զգացողությունը մնում, նա տեղ չունի փախնելու եւ չգիտի ոնց, ինչ միջոցներով կարող այդ ամեն ինչի դեմ պայքարել, եւ այդ ժամանակ արդեն մարդը կարող է նաեւ անգիտակցական եւ չկրշրադատված գործողություններ անել։ Եթե կա ռեալ վտանգ, իսկ այս պարագայում կա ռեալ վտանգ եւ դա համաշխարհային խնդիր է, ըստ էության, այո, կան պաշտպանիչ միջոցներ, անընդհատ այդ մասին հաղորդվում է, բայց վտանգը կա իրականում։ Այ ինչպես փորձել այդ վտանգը ընդունել այնպիսին, որը չազդի քեզ վրա եւ չիշխի քեզ վրա եւ դու կարողանաս էլի ապրես քո առօրյա կյանքով եւ շարունակել ինֆորմացվել այդ մասին եւ պարզապես խուճապ եւ տագնապ չունենալ։ Տագնապը ինքնին ստրեսի արդյունք է։ Ստրեսը միջեցնում է մեր իմունային համակարգը։ Իմունային համակարգը իջնելով մենք ավելի վիրուսի նկատմամբ ընկալունակ ենք դառնում։ Բացի նրանից, որ բժիշկների առաջարկով եւ խնդրանքով մենք պետք է պահենք հիգիենայի նորմերը, նաեւ մենք պետք է կարողանանք մեր սննդակարգին հետևել, առողջ ապրելակերպով ապրել, սպորտ, մաքուր օդ, եթե մենք դա այդ հնարավորությունը ունենք։ Բացի դրանից շատ կարևոր է, որ մենք ազատվենք բացասական էմոցիաներից, հույզերից, որովհետև դրանք էլ են մեզ խանգարում, մեր իմունիտետը իջեցնում են եւ ապացուցված է, որ մեղավորության զգացողություն, վախ, ագրեսիա, անհանգստություն, դրանք բոլորը բերում են իմունիտետի իջեցման եւ սեփական կյանքի եւ առողջության անվերահսկելիության, մարդկանց հանդեպ լինել ավելի հոգատար եւ հանդուրժող հարգանքով։ Ինչու՞, պետք է մենք իմանանք, ստրեսի ժամանակ նաեւ օքսիտոցին է արտադրվում, դա դրական հորմոն է, եւ օքսիտոցինը ստիպում է մարդուն, որ մարդը դիմի օգնության, օգնություն ստանա, աջակցություն ստանա, եւ որքան շատ է մարդը աջակցություն ստանում, որքան շատ նա ունի ներքին վստահությունը, որ իրան օգնում են, ինքը ունի հնարան, իրեն կարող են օգնել, այնքան մարդու ստրեսի մակարդակը ցածր է։ Նշանակում է սոցիալական շփումները, դրական շփումները կարող են բերել ստրեսի իջեցման եւ կարող են բերել նաեւ իհարկե իմունիտետի կայունության պահպանման։ Խնդրեմ, հարցնեք։ Դուք նշում եք շատ լավ տարբերակներ, որը կարող է բարձրացնել մեր իմունիտետը, ինչ որ դրական էմոցիաներ հաղթահարել, բայց հավանաբար տեղյակ եք եւ նկատած կլինեք, որ հիմա կտրականապես արգելվել է գրկախառնությունը, անգամ ասում են, որ իրար հետ շփվեք 1 կամ 3 մետրից։ Մի խոսքով այն դրականը, այն ամենը, ինչը որ մարդը կմոտեցներ մարդուն, այս վիրուսի, այս արտակարգ իրավիճակում դա էլ է արգելվում։ Այսինքն ըստ էության, այստեղ մենք չունենք դրական ինչ-որ մի կապող օղակ, որը որ կլրացներ եւ մի փոքր կթեթևացնել այդ դեպքում, ինչպես վարվել, ինչից դրական էներգիա ստանալ։
Լավ հարց եք տալիս։ Ամեն հիվանդություն ունի իր ներքին պատմությունը կամ ասելիքը, այսպես ասած, հա, շատ անգամ հիվանդության միջոցով մենք փորձում ենք ուղղակի հասկանալ մեր կյանքում ինչ է, այնպես չի։ Հնարավոր է այս հիվանդությունն էլ, այս վիրուսն էլ նպատակաուղված է, որ մենք կարողանանք մեր սահմանները ճանաչել ու հասկանանք, որտեղ են մեր սահմանները ավարտվում, որտեղ են սկսվում ուրիշի սահմանները։ Եվ գրկախառնություն, դրական էմոցիաներ փոխանցելու համար միայն կարևոր չի գրկախառնությամբ դա անել։ Դրական էմոցիաներ մենք կարող ենք գեղեցիկ արարքներով, լավ խոսքերով ապահովել։ Կարելի է տեսնել մեր ստատեսությամբ մարդիկ երգում են, համերգներ են կազմակերպում և դա էլ է դրական էմոցիաներ փոխանցում։ Հիմա, քանի որ մարդիկ պարտադրված պարապորթի մեջ են, հնարավորություն ունեն իրենք իրենց հետ հանդիպելու և նայելու ուղղակի ներսը, ինչ է կատարվում իրենց ներսում, ինչպես կարող են իրենք փոխել իրենց կյանքի ընթացքը, ինչ են պակաս այնտեղ, վերաիմաստավորել, վերաարժեքավորել, գտնել ուղղակի ընթերությունները, որից փախնելու համար ինքը ընտրել է կյանքի այդ արագ ռիթմը։ Կողքից, որպես դիտորդ, երբ որ ես նայում եմ, տեսնում եմ, որ շատ մարդիկ, երբ որ տագնապի մեջ են, խուճապի մեջ են, սկսում են շատ առևտուր անել։ Դա ինչ է, դա տան կնոջ պարտականությունն է, որը մտավախություն ունի, որ հանկարծ երեխաները սոված չմնան, թե դա ինչ-որ պաշտպանական միջոց է, որը մարդը փորձում է այդ ձևով հաղթահարել միջի եղած տագնապը։ Ստրեսի հետևանքներից է կարելի ասել։ Ստրեսի ժամանակ, երբ որ մարդը արդեն երկարատև բացական դիստրեսի մեջ է գտնվում, ուղեղը կարծես թելադրում է պաշարներ հավաքել և մարդը սկսում է շատ ուտել, հա, ֆիզիոլոգիապես դա այդպես է արտահայտում, շատ ուտում է, գիրանում է, կամ ախորժակի կորուստ է ունենում և չի ուտում։ Այդ երկրորդ դեպքում ասում են մարդը գնում է դեպի մահ, այսինքն առաջին դեպքում ինքը գոյատևման քայլեր է գործադրում և այդ գոյատևումը արտահայտում է շտակերությամբ և ավել ճարպ կուտակելով, հա, դա ոնց որ ռեզերվային էներգիան է, քանի որ ստրեսի ժամանակ մարդը կորցնում է ռեզերվային հենց էներգիան, է իր համար կարևոր։ Հիմա այդ նույն երևույթը, ինչ որ կարևորվում է մեր օրգանիզմի համար, նույնն է նաև մեր սոցիալական դրսևորումներում, հա, երևում։ Այսինքն մարդը սկսում է կուտակել ուտելիքի պաշարները, իր համար ամենակարևոր անվտանգության հնարավորությունները, հա, որ կարողանա ինքը իրան անվտանգության մեջ զգալ, որովհետև նայեք, ստրեսի ժամանակ, հատկապես երբ որ դա արդեն տրավմատիկ ստրես է կարելի ասել, հա, ուղեղի այն օջախները, որոնք տրամբանցան են ենթարկվում, այդ օջախները ոնց որ ռացիոնալ մտածողությունը նահանջում է, ավելի ուղեղի էվոլյուցիոն առումով ավելի հին օջախներն են գործի անցնում, որոնք պատասխանատու են մարդու գնահատների ու պատասխանատու են անվտանգության զգացողության համար։ Դրանով է պայմանավորված մեր հասարակության այդ ինքնապաշտպանական այդ քայլեր ձեռնարկելը։ Հնարավոր է զավեշտալի թվա, սակայն ասենք, երբ որ արտակարգ իրավիճակ է առաջանում, մենք հիշում ենք թեկուս պատերազմների ժամանակ, մարդիկ վախենում են սովից, սոված մնալուց, բայց տարօրինակ կերպով այս արտակարգ իրավիճակի պայմաններում մարդիկ չգիտես ինչու զուգարանի թուղթ են շատ գնում, այսինքն չկա մտավախություն ավելի շատ սոված մնալուց, բայց չգիտես ինչու զուգարանի թուղթը գնում են չափից ավելի, դա ինչ-որ բացատրություն ունի, թե ոչ, դա ինչ կապ ունի տագնապի հետ։ Ասեցի, որ պանիկայի ժամանակ իրացիոնալ մտածողությունը ավելի շատ է, մի քիչ պանիկա բարի բացատրություն է դա, Պան Աստուծ է առաջացել, հա, հունական Պան Աստուծ է, որը հովիվների աստվածն է։ Եվ հովիվները հետաքրքիր դեպքի են ականատես եղել, որ ոչխարները հանկարծակի վազել են տարբեր ուղություններով և իրենց գցել են ջրի մեջ, կրակի մեջ, անդունդն են գցել, հա, իրենց համար անհասկանալի է այդ երևույթը, ու դրանք կապել են, որ Պան Աստվածը իր ձայնով վախեցրել է, հա, ոչխարներին, դրա համար այդպիսի երևույթներ են տեղ ունեցել։ Սովորաբար, երբ որ մարդը
չի կշռադատում այդ ժամանակ, ինքը ինքնավնասող քայլեր ավելի շատ է անում։ Մի հետաքրքիր փաստ էլ կա, երբ որ մենք նայում ենք սոցիալական դրսևորումներին, նաև մարդը նաև սոցիալական էակ է։ Սոցիալական էակ լինել նշանակում է համագործակցել, ադապտացվել, հաղորդակցման հնարավորություններ գտնել, համընդհանուր վարկ դրսևորել, դրանով մենք տարբեր ժողովներ իրենից տարբերվում են մեր այդ շփումների մակարդակով եւ հաղորդակցման տարբերակներով։ Հիմա մարդիկ իրարից ընդօրինակելու հակում ունեն դրանով հանդերձ եւ դրանով ամբողջի հոգեբանության ժամանակ, հա, երբ որ խոսում ենք, մարդիկ իրարից վարակվում են եւ բավական է մեկը տագնապի զգացողություն է առաջացնում եւ այն մյուս մարդիկ կրկնում են գործողությունները։ Ենթադրենք պատահական զավեշտալի զուգանի թղթերի պատմությունը, պատահական կարող է մեկ կամ երկու հոգի ուղղակի մեծ քանակությամբ գնել են։ Մյուսների համար դա անհասկանալի է եղել, բայց քանի որ իրենք այնքան խոճապի մեջ են, այդ շղթայական ռեակցիան, որ իրենք ուղղակի կրկնում են մեխանիկորեն այդ ամբողջ գործողությունները, դրանով է նաև պայմանավորված միտինգների ժամանակ այդ վտանգավոր միջադեպերը, որ մարդիկ անգիտակցաբար ինչ-որ ագրեսիայի դրսևորումներ են ունենում, հա, եւ մարդիկ այդ շղթայական ռեակցիայի ձևով, որ էմոցիաներ կրկնում են, իրանք ուղղակի կրկնում են այդ վարքը առանց անալիզ անելու։ Փոքր խմբերի դեպքում ամեն 4-րդ մարդը ունակ է ռացիոնալ մտածողություն։ Ինչքան մեծ է խմբը, հնարավոր է ամեն 10-րդը, ամեն 20-րդը ունակ լինի ռացիոնալ մտածողություն, դրանով է պատմանալված։ Դուք շատ հետաքրքիր մեկնաբանում եք այս ամենը, փորձում ենք գիտակցել եւ հնարավորինս տագնապի չի ենթարկվել։ Այնուամենայնիվ, ինչ վարժություններ կամ ինչ խորտ կտակ անել այն դեպքում, երբ որ դու զգում ես, որ քո մեջ տագնապը գլուխ է բարձացնում։ Երբ մենք տագնապում ենք, հիվանդանալու հավանականությունը մեր մոտ շատանում է։ Դրա համար ես կարոչարկեմ, եթե դա շնչարկելության հետ է կապված, շատ մարդիկ, որովհետև շնչարկելության նոպաներ են ունենում, մի փոքր վարժություն անել, շնչել ու արտաշնչել հանգիստ, համատոն, հա, 4 հաշվին ներշնչել, պահել 4 հաշվին շնչառությունը, 4 հաշվին արտաշնչել, 4 հաշվին նորից պահել շնչառությունը եւ նորից կրկնել, այնքան մինչեւ սկան, որ իրանց շնչառությունը հանգստացած։ Պանիկ խանգարում ունեցող մարդիկ լավ գիտեն, որ երբ որ խոճապի զգացողությունը առաջանում է, իրեն կորցնում են իրեն եւ չեն կարողանում իրենց վարքը վերահսկել։ Այդ շնչառական վարությունը կարող է նպաստել նաեւ այդ իրավիճակի կառավարմանը։ Եթե դուք ավելի շատ վախում եք եւ վախը վերահսկելու խնդիր ունեք, շատ լավ կլինի հետեւյալ վարժությունը անեք։ Պարկեք ձեր համար հանգիստ հարմար դիրքում եւ կենտրոնանաք ձեր վախի վրա։ Տեսնեք, մարմնի որ օջախում է, դա արտահայտվում, ինչպես է դա արտահայտվում։ Դա արտահայտվում է սոմատիկ ինչ-որ զգացողություններով եւ երբ որ դուք խոսում եք այդ օրգանի հետ կամ խոսում եք անգամ ձեր էմոցիայի հետ, այդ վախի էմոցիայի հետ, դա ինքներդ ձեր հետ է խոսում եւ դա էլի կարող է հանգստացնող ազդեցություն ունենալ։ Ինչպես նաեւ կարող եմ առաջարկել իմունիտետի բարձրացման համար վարժություն։ Մարդու իմունային համակարգը շատ հզոր համակարգ է եւ նա ունի իր զինվորները, իր զենքերը, իր լրտեսներին եւ ցանկացած վիրուս, երբ որ ներթափանցում է մարդու մեջ, մարդու այդ ներքին ինքնակառավարման մեխանիզմների միջոցով դուրս է մղվում այդ վիրուսը, հա, երբ որ մեր էմոցիաները ճիշտ տեղում չեն, բացասական էմոցիաներ ունենք, երբ որ մեր հարաբերությունները մյուս մարդկանց հետ լավ չեն, ընկճված ենք, նեղված ենք, դա ամեն ինչը նպաստում է նրան, որ մեր իմունային համակարգը փոխանակ մեր այդ մանրենների վիրուսների հետ պայքարի, փորձում եմ կենտրոնացած մեզ ինչ-որ բանով օգտակար լինել։ Եվ դրա համար շատ ավելի լավ է, երբ որ մենք կարողանանք մեր հավասարակշռությունը պահպանելու համար կենտրոնանալ, հանգստանալ, ռելաքս վիճակի մեջ լինել,
Ու ուղղակի ասել, որ ես վստահում եմ քեզ, իմունային համակարգ, ես գիտեմ, որ դու ունես բոլոր ուժերը, բոլոր կարողությունները, որ կարողանաս պայքարել ցանկացած արտաքին վիրուսի եւ հիվանդության դեմ։ Ու շատ լավ կլինի, որ դուք այդ ամեն ինչը վիզուալ պատկերացնեք, թե ոնց են ձեր ներքին պաշտպանները ձեզ օգնում վիրուսները եւ անհանգստությունները դուրս բերել ձեր միջից։ Մի հետաքրքիր միջադեպ պատմեմ, 1700-ական թվականներին, երբ ժանտախտ է տարածվում Ռուսաստանում եւ մարդիկ, հազարավոր մարդիկ մահանում են, Իշխան Օռլովը որոշում է քայլեր ձեռնարկել եւ գնում է Մոսկվա եւ սկսում է կազմակերպված աշխատանքներ անել, եւ քանի որ խառնաշփոթի ժամանակ կարող են հանցագործությունները բարձրանալ, հա, մարդկանց որոշակի խումբ դրանց շահերի համար թալաններ, գողություններ անել, սպանել մարդկանց, հա, դա էլ խուճապի մի այլ կողմն է։ Եվ նա մի կողմից սկսում է կարգավորել այդ ամեն ինչը, մյուս կողմից կազմակերպում է մարդկանց թաղման հետ կապված առողությունները, որովհետև ինչպես գիտենք, ժանտախտի դեպքում էլ, հա, տարածվում էր մարդուց մարդ այդ հիվանդությունը։ Եվ ինչ է անում բանտարկյալներին, ովքեր դատապարտված էին մահվան, առաջարկում է օգնել իրեն եւ խոստանում է, եթե կենթանի մնան, ազատ կարձակի։ Եվ այդ մարդիկ թաղում էին մեռած մարդկանց, այրում էին շորերը։ Իշխան Օռլովը ինքը մասնակցում էր, որոշ շորեր կարող էր վառել, օգնել մարդկանց թաղման առողջությանը, անձամբ հետևում էր հիվանդանոցներում դեղերի եւ սնունդի հետ կապված հարցերին, եւ լինելով էպիկենտրոնում իրեն ոչինչ չի լինում։ Ինչպես նաեւ չի լինում ոչինչ մարդկանց, ովքեր թաղման առողջությունն էին կազմակերպում, որտեղ իրանք չունեին կորցնելու ոչ մի բան, բայց ունեին ցանկություն ազատվելու։ Եվ դա եւս խոսում է մի բանի մասին, երբ որ մարդը ունի շատ մեծ գաղափարներ, նպատակներ, ցանկություններ, երբ որ ինքը ձգտում ունի մեծ բաներ անելու, երբ որ ինքը տրամադրված է կյանքին դրականորեն ձգտումներով, դա եւս նպաստում է եւ խուսափել վիրուսներից եւ դիմակայել այդ ամեն ինչին եւ առողջ մնալ։ Անչափ շնորհակալ եմ խորհրդատվության համար։ Ես հասկացա, որ Տագդապը չի կարող մեզանից մեծ լինել եւ բարձր լինել, եւ մենք կարող ենք նրան կառավարել եւ թելադրել մեր կամքը եւ դրանից հետո ապրել ավելի հանգիստ եւ խաղաղ, հետեւելով բոլոր կանոններին։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնենք, որ այսօրվա թեման կորոնավիրուսի հետ կապված այս իրադարձություններն էին։ Ձեր հետ է հոգեբան Աննա Գալստյանը, դարձնենք մեր կյանքը ավելի լավը։ Այսօր այսքան է, ստեսցում ենք։